Շնորհակալություն, պարոն Թաթյան, առիթից օգտվելով շնորհակալություն եմ հայտնում ձեզ կրկին անգամ ձեր գրասենյակի աշխատանքի եւ անձամբ ձեր աշխատանքի համար։ Ոստիկանական գործողությունների հետ կապված մենք հանրային ընկալումների խնդիր ունենք։ Իհարկե կա անցյալի հիշողությունը, ժառանգությունը առհասարակ, սա իմ քաղաքական գնահատականներն են, բնականաբար կարող եք չհամաձայնվել, անցյալի ժառանգություն, հիշողությունը ոստիկանական անհամաչափույժի հետ կապված, բայց մյուս կողմից էլ մենք խնդիր ունենք հանրությանը այդ թույլատրելի ուժի կիրառման սահմանները բացատրելու, թե որ գործողություններից հետո ինչ կարող է իսկապես հետևել, քանի որ դուք հայտարություն եք տարածել այդ հայտնի դեպքի հետ կապված դիմակի չկրման, ես կցանկանայի խնդրել ձեզ ձեր հնարավորության պարագայում, երբ պարզաբանումներ ստանաք, քանի որ ձեր առաջին հայտարության մեջ դուք շատ ճշգրիտ նշել եք, որ առերևույթ թվում է, քանի որ ամբողջական չի պատկերը, թե ինչ դեպքեր են նախորդել դրան, այդ ինչ է արել քաղաքացին բացի դիմակ չկրելու հանգամանքից, որ իրեն նաև բաժին տանելու անհրաժեշտությունը առաջացել, դիմադրություն ցույց է տվել, ցույց չի տվել, այ օգնելու համար, որպեսզի հանրային ընկալումները մեզ մոտ ճշգրտվեն, այսինքն քաղաքացիները նույնպես լավ հասկանան, թե որ դեպքերում է, որ կարող են նման ուժի կիրառումը տեղին լինել, ես կխնդրեի ձեզ հնարավորության պարագայում մանրամասները, պարզաբանումները ձեր ստանալու, դրանք նույնպես հրապարակեիք, արդյոք դրանք առերևույթ էին, թե հիմնավորվեցին, թե հերքվեցին, ոստիկանությունը ինչ պարզաբանումներ ներկայացրեց բացի դիմակի չկրելու հանգամանքից, սա շատ կօգներ, որպեսզի մեր հանրային կոմունիկացիան ոստիկանություն-հանրություն հարաբերությունների առումով ճիշտ ուղությամբ գնար, եւ Տիկին Զոհրաբյան, ձեզ կցանկանայի արձագանքել վարչապետի ելույթից դուք ցիտում եք այն պահը, որ մենք բավականաչափ մահճակալներ չենք ունեցել այդ երկու քաղաքացիներին հոսպիտալացնելու համար, սակայն կխնդրեի, որպեսզի մի հատ էլ նայեք այդ տեսանյութը, որովհետեւ վարչապետը այնտեղ մի նյուանս էլ է նշում, որ նաեւ կա ահազանգի ուշ տեղ հասնելու, այսինքն հարազատների կողմից ահազանգի, եւ սա ամենևին մեղք բաշխելու կամ ինչ-որ մեկին մեղադրելու համար չէ, ինչպես մենք բազում անգամ շեշտել ենք, սա մեր խնդիրները խորապես հասկանալու համար է, եւ սրա առումով նույնպես կակնկալեի, որպեսզի պարզաբանումներ ստանալու պարագայում մենք անպայման հանրությանը տեղյակ պահենք, ինչ իմացանք, որովհետեւ պարզապես օթում մեղադրանքներ հնչեցնել եւ հետո դրանց պատասխանները ստանալու պարագայում դրանք չհրապարակելը ճիշտ չէ, սա նաեւ օրինակ վերաբերվում է այն Բաքու գրքեր բաժանելու դեպքի հետ կապված, երբ պատգամավորները ազգային ժողովի ամբիոնից ամպագորգոր հայտարություն են անում, որ դա տեղի է ունեցել, իսկ երբ այդ դեպքերը հերքվում են, դրան պարզաբանող, որ իմ մտահոգությունները փարատվեցին, պարզվեց նման բան տեղի չի ունեցել, նման հայտարություն չի հետևում, եւ հանրությունը թողնվում է նախնական մեղադրանքի տիրույթում, այդ պատկերացումների տիրույթում։ Շնորհակալ եմ։ Տիկին Կարապետյան, ինձ վերաբերելի մասով, այսինքն առաջին հարցի հետ կապված ասեմ, որ նորից նշեմ, որ այդ պահին ընդ որում իմ գրառման ներքո, երբ նայեք ազգային ժողովի պատգամավորներին, երբ ես պատասխանել եմ, ես նշել եմ, որ այդ հայտարարությունը նաև հաշվի էր առնում ոստիկանության պարզաբանումները, ոստիկանության բաժնում, այդ քաղաքացու հետ առանձնազրույցները եւ նաեւ փաստաթղթերի ուսումնասիրությունը, եւ ես վստահաբար եմ ասում, այն ինչ որ ես հայտարարել եմ, ես հիմա էլ եմ վստահ ասում, որ դա լիարժեք, այսպես այդ գնահատականը բխում է նաեւ փաստական հանգամանքներից։ Ինչ վե դուք մի կարեւոր այլ հարց բարձրացրեցիք, այսինքն սա կոնկրետ է, բայց դուք մի կարեւոր հարց բարձրացրեցիք, որտեղ է ի վերջո սահմանը ոստիկանության կողմից ֆիզիկական ուժի գործադրման կամ հատուկ միջոցի կիրառման համաչափությունը գնահատելու համար։ Սա կարևոր հարց է։ Այս հարցով պետք է ասեմ, որ ընդ որում այս հարցերը առաջ են գալիս բերման ենթարկելու գործընթացում, այս հարցերը առաջ են գալիս սկսած հավաքների ժամանակ, այդ գիտեք, որ անընդհատ այդ խնդիրները եղել են, նաև վերջացած կոնկրետ իրավախախտումներով եւ մարդկանց նկատմամբ կիրառվում է հատուկ միջոց կամ ֆիզիկական ուժ։ Այստեղ այո, խնդիրները եւ օրինակ հանրային քննարկումների միջոցով, խորհրդարանի կողմից եւ այլն, մենք պատրաստ ենք ձեզ նաեւ ներկасնել այդ չափանիշների հետ կապված մեր կարծիքը, որպեսզի այո, համատեղ աշխատենք հանրային իրազեկումով։ Ես ասեմ ձեզ, որ մենք ոստիկանության հետ, ոստիկանության կրթահամալիրի հետ այստեղ ունենք փորձ աշխատանքի, երբ օրինակ ոստիկանությունը նյութ է պատրաստում, նաեւ մեզ էլ է կարծիքի ուղարկում դասավանդման հետ կապված, եւ մենք անընդհատ մեր գործընկերներին էլ նաև մեր գրավոր հաղորդակցություններով եւ այլն ներկայացնում ենք մեր կարծիքը, թե ինչպես պետք է լինի ուժի գործադրման համաչափության կանոնը, այսպես ասեմ։ Այդպես, սա, այսինքն սա առհասարակ կարողությունների նաև բարձրացման կոնտեքստում պետք է լինի։ Ես հույս ունեմ, որ ոստիկանության բարեփոխումների հայտարարված ռազմավարության շրջանակում մենք նաև այս հարցերը կլուծենք։ Շնորհակալ